թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը հայրը, որդին եւ սուրբ հոգին, ամեն։ Ահա կամաց-կամաց մոտեցանք, որ շատ արագ անցավ, մոտեցանք, մոտենում ենք ավելի շուտ այս մեծ պահքի վերջին, մյուս կիրակին ծաղկազարդի Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, հաջորդ կիրակին էլ արդեն Սուրբ Զատիկնա, հարության տոննա, և մենք այսօր շարունակելով այդ տրամաբանությունը մեծ պահքի, պետք է խոսենք Գալստյան կիրակի հետ կապված որոշ նյութերից։ Մինչև բուն նյութին անցնելը ուզեմ մեկ բան կարդալ Գաղատացիների թղթից, որտեղ Պողոս առաքյալը եկեղեցուն գրում է Քրիստոսի գալուստի նպատակներից մեկ նպատակի մասին. «Շնոր և խաղաղություն լինի ձեզ Հայրաստծուց և մեր Տեր Հիսուս Քրիստոսից, որ իր անձը մեր մեղքերի համար տվեց, որ մեզ փրկի այս ներկա չար աշխարից Աստծո և մեր հոր կամքի համաձայն, որ մեզ փրկի այս ներկա չար աշխարից»։ Ահա Հիսուսը, երբ որ հավաքել էր իր աշակերտներին և աղոթք էր անում, Հովհաննեսի ավետարանում ա գրված դա, աղոթում էր, ասում էր, Տեր Աստված, պահիր սրանց աշխարից, ասում էր, չեմ ասում, որ աշխարից վերցնես, այլ որ պահես աշխարից, այսինքն մենք աշխարի մեջ ենք, իսկ աշխարը, ավետարանը մեզ ասում է, որ աշխարը չարի մեջ է, և ահա Տերը աղոթում է, որ այս չարի մեջ եղող աշխարի մեջ լինելով մենք չարից ազատագրվենք։ Սուրբ Պողոսն էլ Գաղատացիներին ուղված իր նամակում ասում է, որ Քրիստոսի գալուստը շատ բաներից մեզ փրկեց, և նաև փրկեց ահա այս ներկա չար աշխարից, ասում է Պողոս առաքյալը։ Որպեսզի հասկանանք ինչ ա սա նշանակում, ավելի ուրիշ խոսքերով կարող ենք ասել, որ փրկությունը կայանում է նրանում չար աշխարից, որ չար աշխարը, ներկա աշխարը մեր վրա ոչ մի ազդեցություն չունենա։ Այսինքն ինչ էլ, որ աշխարը սատանայի դրտմամբ կամ մարդկանց թշնամությունից ելնելով կամ տարբեր բաներից ելնելով աշխարը կարող իր համակարգերով, իր օրենքներով և այլն փորձի մեր վրա ազդել և մեզ շեղել ուղուց, չստացվի։ Սա է նշանակում, որ Քրիստոսը փրկում է մեզ չար աշխարից, թե չէ եթե այսպես նայենք և նայենք սրբերի կյանքը, եկեղեցու պատմությունը, կտեսնենք սրբերը միշտ չարչարվել են, միշտ տառապել են, այո, այսինքն այս իմաստով աշխարը ազդեցություն ունեցել է, այս իմաստով, բայց երբեք չեն կարողացել մեր հայրերին, մեր եկեղեցու սրբերին շեղել, ուրեմն այդ նպատակից, որ Քրիստոս Հիսուսին հետևելն էր։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ աշխարը շատ ձևեր ունի, շատ սիստեմներ ունի, շատ տարբերակներ ունի, բայց եթե մենք հետևող ենք Քրիստոսին և ճշմարիտ հետևող ենք Քրիստոսին, մենք փրկված ենք այս չար աշխարի չար ազդեցություններից։ Ուրեմն Քրիստոսի գալստյան նպատակներից մեկը սա էր։ Հիմա ո՞նց անենք, որ փրկվենք և այս չար աշխարի չար ազդեցությունը, որ քանի գնում ավելի աշատանում, մենք փրկվենք սրանից։ Կարդանք հայտնության գրքից 22-րդ գլխի 10-ից 15 տները, հայտնություն 22, 10-ից 15, և ասաց ինձ, այս գրքի մարգարեության խոսքերը մի կնքիր, որով հետև մոտ է ժամանակը, նա ով անիրավ է, թող այլևս անիրավ լինի, նա ով կեղտոտ է, թող այլևս կեղտոտ լինի, նա ով արդար է, թող այլևս արդար լինի, ու նա ով սուրբ է, թող այլևս սուրբ լինի, ահա ես շուտով գալիս եմ, և իմ վարձքը ինձ հետ է, որ յուրաքանչյուրին հատուցեմ իր գործերի համեմատ,
Ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վախճանը, առաջինը եւ վերջինը։ Երանելի են նրանք, որ կատարում են նրա պատվիրանները, որ իրավունք ունենան կենաց ծառին մոտենալու եւ դարպասներով քաղաքը մտնելու։ Բայց դրսում են մնալու շներն ու կախարդները, բորնիկներն ու մարդասպանները, կրապաշտներն ու բոլոր նրանք, որ սուտը սիրում են ու անում։ Մենք կարդացինք 10-ից 15-ը, բայց հիմա խոսալուց 15-ից դեպի 10-ը կբարձանանք կարդալով։ Դրսում են մնալու շներն ու կախարդները, բորնիկներն ու մարդասպանները, կրապաշտներն ու բոլոր նրանք, որ սուտը սիրում են ու անում։ Շները, կախարդները, բորնիկները, ստախոսները, կրապաշտները եւ այլն այս աշխարհի մեջ լավ են զգում իրենց։ Շատ ավելի հեշտ է այս աշխարհում կեղծավոր լինել, քան թե անկեղծ։ Շատ ավելի հեշտ է ստախոս լինել, քան թե ճշմարտախոս։ Շատ ավելի հեշտ է այս աշխարհի բանը, համակարգերում, ուրեմն համակարգերի համեմատ ապրել, քան թե քրիստոնեական, ուրեմն պատվիրաններով։ Ահա մենք տեսնում ենք, որ այս աշխարհը աշխարհի մեջ ապրելու ձևերը շատ են եւ հեշտացնում են այս ձևերը, մեղքը կարճասած հեշտացնում է այս աշխարհի մեջ ապրելը, որովհետեւ այս աշխարհը մեղքի համակարգի մեջ է եւ աշխարհի զորությունները հետևում են, որ մարդ այդ մեղքի համակարգից դուրս չգա։ Բայց Հիսուսը ասում է, որ ես ահա շուտով գալիս եմ, սա եւս Քրիստոսի գալուստի մասին է խոսվում, բայց արդեն երկրորդ գալուստի։ Բայց ինչպես մենք ասացինք, որ առաջի գալուստից եւ երկրորդ գալուստից, այսինքն մենք ասացինք, որ ես մեծ պահքը կարծես ես բարի եւ չարի գիտության ծառից մինչեւ կյանքի ծառի մեջ եղած ես մեր ճանապարհորդությունն է, էլի կարծես թե։ Եվ սա այստեղ խոսում է հենց այս բանի մասին, որ Քրիստոսի երկրորդ գալուստի ժամանակ բոլոր սրանք, շները, կախարդները, բորնիկները, մարդասպանները, կրապաշտները, ստախոսները, սուտը սիրողները, սրանք բոլորը ասում են, որ ասում է Հիսուսը, մնալու են դուրս, դուրս են մնալու, դրսում են մնալու։ Ինչի մասին է խոսքը։ Մի քիչ էլ վերև բարձրանանք 15-ից 14-ը։ Երանելի են նրանք, որ կատարում են նրա պատվիրանները, որ իրավունք ունենան կենաց ծառին մոտենալու եւ դարպասներով քաղաքը մտնելու։ Ահա մի դարպասներից Տերը մեր նախահայրին եւ նախամայրին Ադամին եւ Եվային դուրս հանեց եւ փակեց այդ դարպասները, բայց ավելի լավ դարպասներ եւ ավելի լավ դրախտ է պատրաստել մեզ համար, հավիտենական դրախտը, երկնային դրախտը։ Եվ ահա, ովքեր պատվիրանները պահում են, ովքեր հրաժարվում են այս աշխարհի, ուրեմն առաջարկած բաներից եւ ընդունում են Քրիստոսի առաջարկած ապրելակերպը, սիրում են Աստծուն, սիրում են Քրիստոսին, սիրում են կյանքը, ահա Տերը ասում է, նրանք կմտնեն այս դարպասներից եւ կենաց ծառից կճաշակեն, հավիտենական կյանքը կստանան, այսինքն։ Երանելի են նրանք, որ կատարում են նրա պատվիրանները։ Երանելի են նրանք, որ կատարում են նրա պատվիրանները, որ իրավունք ունենան կենաց ծառին մոտենալու եւ դարպասներով քաղաքը մտնելու։ Ես եմ Ալֆան ու Օմեգան, սկիզբը եւ վախճանը, առաջինը եւ վերջինը։ Էլի բարձանում եմ մի քիչ վերև։ Ահա ես շուտով գալիս եմ, իմ վարձը ինձ հետ է, որ յուրաքանչյուրին հատուցեմ իր գործի համեմատ։ Ամեն մեր արածի համար Տերը հատուցելու է, թե լավ, թե վատ։ Ցանկացած մարդ, որ դուս եկել է այս աշխարհ եւ ապրել է եւ մահացել է կամ Քրիստոսի գալուստի ժամանակ չի հասցնի մահանալ, բոլորը իրանց վարձ կստանալու են, թե լավ իմաստով, ովքեր որ Աստծո պատվիրանները պահել են, ահա վարձ կսայա, մտնելու ենք երկնային Երուսաղեմ, դարպասներով կենաց ծառից ենք ճաշակելու, իսկ ովքեր որ պատվիրանները մերժել են եւ իրանց ուզածով են ապրել, աշխարհի ուզածով են ապրել, որը կրկնում եմ, շատ հարմար է այս մեր կյանքի համար, երբեք մի խափնվեք, որ քրիստոնեական
պատվիրանները հեշտացնում են մեր կյանքը այս աշխարհում, ոչ, չեն հեշտացնում։ Որտեւ այս աշխարհը չի կարողանում ընդունել։ Մենք գիտենք, ովքեր որ փորձել են իրոք քրիստոնեական կյանք ապրել, նեղություններ են քաշել այս աշխարհի մեջ։ Փորձեք քրիստոնեական կյանք ապրել, կտեսնեք, որ նույնիսկ այն մարդիկ, որոնցից երբեք չեք սպասում, թշնամի են դառնում ձեզ։ Չգիտես ինչի, բայց դառնում են։ Բայց մենք այս բաներին չպետք է նայենք, հապա պետք է նայենք Քրիստոսի խոսքերին։ Քրիստոսն ասում է, ես եմ սկիզբը և վերջը, ալֆան և ոմեգան։ Ես գալու եմ և այս բաները անելու եմ։ Ստեղ նորից անցյալ անգամ, որ կարդացինք անցած կիրակին, որ կարդացինք Փարիսեցու և Վանի առակը, Մաքսավորի, կարդացինք նաև այդ դատավորի առակը, Հիսուսը մի հարց տվեց, ասեց, երբ որ ես գամ, հավատ կգտնեմ երկիրը, ահա, տեսնում ենք, ես հավատի մասին է խոսքը, հավատ, ոչ թե ուղղակի, որ հավատում ենք Աստված կա և այլն, դևերն էլ են հավատում, այս հավատի մասին է խոսքը, մենք վստահում ենք արդյոք Աստծո խոսքին, որ ինչ որ ասել է, այսպես լինելու է, թե մենք չենք հավատում, ամեն մեկս կարող ենք քննել մեր սիրտը և տեսնել, արդյոք մենք հավատ ունենք, թե չունենք, այն հավատը, որ Հիսուսը ասում է. Եթե ունենանք, Հիսուսն ասում է, ահա ես շուտով գալիս եմ և իմ վարձը ինձ հետ է։ Եթե ունենանք այս հավատը, աջ ու ձախ չենք նայի, տեսեք 11-րդ տունը ինչ է ասում, նա ով անիրավ է, թող այլևս անիրավ լինի, նա ով կեղտոտ է, թող այլևս կեղտոտ լինի, նա ով արդար է, թող այլևս արդար լինի, նա ով սուրբ է, թող այլևս սուրբ լինի։ Այսինքն, Տերը ուզում ասի, որ ժամանակ է գալու, իշքան մոտենա աշխարհի վերջը, ժամանակներ են գալու, որ մարդկությունը կամ անհատ մարդը էլ հնարավորություն չի ունենալու փոխելու իրավիճակը, արդեն այն մարդիկ, որոնք վերջնականապես որոշում են կայացրել, եթե մենք վերջնականապես որոշում ենք կայացրել Քրիստոսին հետևելու, ասում են, որ արդար է, թող ավելի արդար լինի, թող արդար մնա, պետք չի, որ մենք համաշխարհիկ լինենք, համ հոգևոր, համ սուտասան լինենք, դրսում, ներսում, ստեղ ճշմարտախոս, այսպես չի լինում, մենք չենք կարող երկու տիրոջ ծառայել, եթե որոշել ես արդար լինել, որոշել ես Քրիստոսին հետևել, մինչև վերջ հետևի, ահա շուտով գալիս է, եթե հավատում ես սրան, ուրեմն շարունակիր այսպես, այս գրքի մարգարեության խոսքերը մի կնքիր, որովհետև մոտ է ժամանակը, տեսեք այս մարգարեության մեջ բաներ կար, որոնք անհասկանալի է, մինչև հիմա էլ չեն հասկանում մարդիկ, բայց այս բանը շատ հասկանալի է, ասում մոտ է ժամանակը, և մենք պետք է մեր ընտրությունը կատարենք, եթե մենք հավատում ենք այս խոսքերին։ Եթե մենք այս ընտրությունը չկատարենք, սիրելի քույրեր և սիրելի եղբայրներ, մեր եկեղեցի գնալը, ժողովարան հաճախելը, աղոտ քանելը, քարոզ լսելը, քարոզին մասնակցելը, աղոտ և այլն պաշտամունքին մասնակցելը, այդքան էլ մեծ օգուտ չեն տա մեզ, կամ համարյա օգուտ չեն տա մեզ, կարող է էմոցիոնալապես այսպես լավ զգանք մեզ, մեր ինչ-որ տրամադրությունը փոխվի, բան, բայց եթե մենք որոշում չենք կայացնելու շարունակել Աստծո հետևել այնպես, ինչպես Տերն է ուզում, օգուտ չի տալու, կամ շատ քիչ օգուտ է տալու, ուզում ենք մենք արդյոք այստեղ ներկա գտնվողներս օգուտ ստանանք, հավիտենական օգուտի մասին է խոսքը, ուրեմն պետք է այդ որոշումը կայացնենք, ահա այս Գալստյան կիրակի մեջ ուզում էի սրա մասին հիմնականում խոսել, որովհետև ի տարբերություն մեզ և առաջի դարի, առաջի 1-2-3 դարի քրիստոնյաների հավաքույտները շատ բաներով են տարբերվել, բայց ամենամեծ տարբերություններից մեկը եղել է սա, որ այնտեղ, որ հավաքվել են, սենց քարոզ չի եղել, ամբյոն չի եղել, մարդիկ չեն կանգնել քարոզել, նրանք մյուսներն էլ նստած լսել են, գիտեք ինչ են քարոզել, քարոզ եղել է, բայց լրիվ ուրիշ քարոզ է եղել, քարոզը քարոզ ուխտ է եղել, ուխտ են արել մարդիկ, ամեն անգամ, որ հավաքվել են, ուխտ են արել, կարդացինք ցուցակը, շնություն չանել, գողություն չանել, բորնկություն չանել, այսպես ուխտ են արել ու դուրս են եկել ապրելու, ամեն անգամ, որ հավաքվել են, տարիներ են եղել, որ ամեն օր են հավաքվել,
ամեն օր հավաքվել են, հաղորդություն են ստացել եւ այս ուխտը արած գնացել են։ Իսկ ես որ մենք խոսում ենք Աստծո խոսք ենք կարդում, բան նախին ժամանակ Աստծո խոսքն էլ դեռևս չեղել, շատ ավելի ուշ է ձևավորվել նոր կտակարանը, հին կտակարանի հետ միացած այս Աստծո խոսքը, որ այսօր Աստվածաշունչը կոչվում եկեղեցին բերել ամեն, բայց մինչև այդ մարդիկ կարդալ էլ չեն իմացել, հիմնականում մեծ մասը ստրուկներ են եղել, անգրագետներ են եղել, հավաքվել են եւ խոս այս ուխտ են արել, քարոզը որպես ուխտ է եղել։ Մենք էլ կարող ենք մեր առաջի դարի Սուրբ քրիստոնյաներից այս բանը սովորել, մենք էլ ամեն օր, ամեն անգամ, որ գալիս ենք այստեղ քարոզի, կարող ենք ուխտ անել ներքին, մեր ներսում, որ ոչ մեկ չի տեսնում Աստծուց բացի, ես հիմա չեմ ասում, որ ուզում ուխտարի ձեռք բարձրացնի, ոտքի կանգնի, ես հիմա, բայց Աստված նայում է մեր սրտերի մեջ, եթե ուզում ես ուխտ անես, ես ուխտ արա, որ Աստծո պատվիրանները պահելու ես, եւ ես ուխտ արած դուրս գնաս տեղից, եթե ուխտ չես անելու, եթե Աստծո հետ քո հարաբերությունները չես ճշտելու, անիմաստ է այստեղ հավաքվելը, առավոտվային ծիրիկուն էլ այստեղ հավաքվենք, մեր օգուտ չի լինելու, ոչ մի փոփոխություն չի լինելու մեր կյանքում եւ փոփոխություն չի լինելու մեր շրջապատի մեջ։ Իսկ այս բաները, հավատի մասին, այս հավատալիքների մասին բան, սա խոսվել է անհավատներին, որտեվ մինչև մկրտության գալը մարդկանց բացատրել են ինչա քրիստոնեությունը, ինչա հավատը, ինչպես պիտի ապրեն եւ այլն, եւ այս մարդիկ կոչվել են այդ ովքեր որ պետք է մկրտվեն, կոչվել են երեխաներ, պատարակի ժամանակ ասում են մի ոք երեխայից, չէ՞, այսինքն ոչ ոք երեխաներից թող չմոտենա, մենք էլ լսում ենք, մտածում ենք երկու տարեկան, երեք տարեկան երեխեքի համար ասում, մենք ասելով ովքեր չգիտեն, շատերս գիտենք ինչ ասա նշանակում, եւ երբ որ գալիս ենք մկրտության, քանան ասում է Հարությունյան Վարդանը երեխայությունից գալիս է մկրտության, չնայած ես մկրտվել եմ 23 տարեկանում, բայց այսպես ասես, ասես երեխայությունից գալիս է, այսինքն անհավատությունից, այդքան էլ անհավատ չի, այսինքն ոնց որ այս մարդը դեռևս կատարյալ քրիստոնյա չի, բայց արդեն սկսում է սովորել քրիստոնեական հիմնարար դրույթները, որ մկրտությունով դառնա կատարյալ եկեղեցու անդամ։ Ահա այս բանը անցկացրել են սկզբից առաքյալները, հետո առաքյալների կողմից ձեռնադրված մարդիկ, օրինակ կարդում ենք Ավետամ Տիտոսը, Տիմոթեոսը եւ այլն, Ապողոսը, հետո մնացած այս իրենց աշակերտները, սրանք այսպես ժամանակ են անցկացրել մարդկանց հետ, որ Ավետարանը քարոզել են, հետո ժամանակ են անցկացրել, աշակերտություն են արել, սովորեցրել են այս հավատի հիմքերը եւ հետո բերել են մկրտության, մկրտվելուց հետո արդեն մտել են եկեղեցի, սկսել են հավաքվել եկեղեցում, այն ժամանակ մինչև պաշտոնական քրիստոնեության պաշտոնական կրոնդառնալը տենց շենքեր բաներ հիմնականում չկար, մարդիկ տներում էին հավաքվում, գերեզմանոցներում էին հավաքվում, գերեզմանոցները այսպես գետնափոր ժայռեր էին, էլի տեղ մտնում էին, այդտեղ հավաքվում էին, այսինքն նորից եմ կրկնում, սենց բան չկար, որ նստեին, մեկն էլ վեր կենար, քարոզեր, բան լսեին, այդպես բան չի եղել, հավաքվել են, հաղորդություն են ընդունել եւ ուխտ են արել, այս քարոզիչը, այդ ղեկավարը առաքյալ ա եղել, կաթողիկ բան ա եղել, եպիսկոպոս ա եղել, ով ա եղել, վերակացել, ասել ա եղբայրներ, քույրեր, վերահաստատում ենք մեր ուխտը Աստծո հետ, որպեսզի սուտ չխոսանք, որպեսզի չատենք ոչ մեկին, որպեսզի վատություն չանենք, այսպես կենթանի, այսպես ուխտ են արել եւ դուրս են եկել, դրա համար ապրել են իրանք այս խոսքը, ապրել են, ոչ թե քարոզ են լսել, այլ իրանց ամբողջ կյանքով քարոզ են եղել եւ այսպես փոխվել ա, իրանք են փոխվել եւ իրանց շրջապատն ա փոխվել։ Իսկ այս բանն էլ կարող եմ, եթե ուզում եք իմանալ, կարող եմ երկու բառով ասել ինչի այսպես եղել հետագայում, որ եկեղեցին տարածվեց, շատացավ եւ շատ ուրեմն բաներ դուրս եկան, մարդիկ դուրս եկան, որոնք դեմ էին խոսում, ճարտար լեզու ունեցող մարդիկ, այն ժամանակ շատ հայտնի էր բան այս, այո, հռետորությունը շատ հարգի էր եւ այդպես հայտնի հռետորներ կային, որոնք միլիոնատեր էին դարել իրանց ճառերով, բան, եւ շատերը իրանց երեխաներին ուղարկում էին, որպեսի հռետորություն սովորեն, իսկ հռետորությունը այն ժամանակ այսպես էր, որ կարող էին
մարդուն ասում էին, բանը, ապացուցի, որ էսի սպիտակ չի, ասենք կանաչը, պետք է ապացուցեր։ Հետո կանաչը ասեին ապացուցի, որ դեղին է, կանաչը պետք է ապացուցեր։ Այսինքն հռետորությունը շատ այսպես լեզուները ճարտար էր դառնում և ճարտարորեն խոսում էին հավատի դեմ։ Բայց եթե հիշում եք Պողոս Առաքելյանը, որ ասում է մենք ճարտար խոսքերով չենք կարոզել ձեզ ավետարանել, հենց սրա մասին է խոսում, համոզիչ ճարտար խոսքերով չենք խոսել, այլ Աստծո զորությունով, Սուրբ Հոգու զորությունով։ Բայց քանի որ այս ժամանակի ընթացքում հավատի այս զորությունը կամաց-կամաց թուլացավ և արդեն այս ճարտարները դուրս եկան և սկսեցին բաներ խոսալ հավատի դեմ, ստիպված հայրերը, կրթված հայրերը, ասենք Բարսեղ կեսարացին, Հովհաննես Ոսկեբերյանը և այն, այսպեսի Տերտուղյանոսը, Որոգինեսը, որոնք կրթված մարդիկ էին, սկսեցին այսպես ճառեր ասել, ճառեր գրել սրանց դեմ, բան անելով, այս ճարտասան հեթանոսների դեմ խոսալով, և այս քարոզը այսպես մտավ ոնց որ բանի մեջ, էլի այսպեսի քարոզը, որ հիմա խոսում ենք, բա։ Բայց սկզբում այդպես չէր, և կարևոր է, որ մենք իմանանք, մենք էլ որ այստեղ հավաքվել ենք, հիմնականում բոլորս քրիստոնյաներ ենք, մեծ մասս քրիստոնյաներ ենք, մեծ մասս գիտենք ավետարանը, մնում է ապրենք ավետարանը, որպեսզի մեր քարոզն էլ ճարտար խոսքեր չլինի, այսպես ճարտարություն չլինի, ապա Սուրբ Հոգու զորությունով լինի։ Իսկ որպեսի Սուրբ Հոգին գործի, պետք է թույլ տանք, որ գործի։ Ահա Հովհաննեսի, չէ, Հովհաննեսի առաջի թղթում գրված է այսպեսի տողեր, երրորդ գլուխ, 1-10 տները։ Տեսեք, թե Հայրը մեզ ինչպիսի սեր շնորեց, որ մենք Աստծո որդիներ կոչվենք։ Սրա համար է, որ աշխարը մեզ չի ճանաչում, որովհետև իրեն էլ չճանաչեց, այսինքն աշխարը, որ Քրիստոսին չճանաչեց և Աստծուն չճանաչեց, մենք էլ, որ Աստծո որդիներ ենք դարձել Քրիստոսի միջոցով, մեզ էլ չի ճանաչում։ Սիրելիներ, մենք հիմա Աստծո որդիներ ենք, ու դեռևս հայտնի չէ, թե ինչ ենք լինելու, բայց գիտենք, երբ նա հայտնվի, նրա նման պիտի լինենք, քանի որ նրան տեսնելու ենք այնպես, ինչպես որ նա է։ Եվ ամեն մարդ, որի իր մեջ այս հույսը ունի, մաքրում է ինքն իրեն, ինչպես որ նա է մաքուր։ Ով մեղք է գործում, նույնպես անօրենություն է գործում, որովհետև մեղքն անօրենություն է։ Եվ գիտենք, որ նա մեր մեղքերը վերցնելու համար հայտնվեց, և նրա մեջ մեղք չկա։ Ով մնում է նրա մեջ, մեղք չի գործում։ Ով մեղք է գործում, չի տեսել նրան ու չի ճանաչել նրան։ Որդյակներ, թող ոչ մեկը ձեզ չխափի։ Նա, ով արդարություն է գործում, արդար է, ինչպես նա է արդար։ Նա, ով մեղք է գործում, Սատանայից է, քանի որ Սատանան ի սկզբանե մեղանչեց։ Սրա համար Աստծո որդին հայտնվեց, որ կործանի Սատանայի գործերը։ Ով որ Աստծուց է ծնված, մեղք չի գործում, քանի որ նրա սերմը մնում է իր մեջ, և նա չի կարող մեղք գործել, քանի որ ծնվել է Աստծուց։ Սրանով են հայտնի դառնում Աստծո որդիները և Սատանայի որդիները։ Նա, ով արդարություն չի գործում, Աստծուց չէ։ Ոչ էլ նա, որ իր եղբորը չի սիրում։ Ահա տեսնում ենք մի քանի բանի մասին էլ է խոսում Հովհաննես Առաքյալը, այնտեղ տեսանք Պողոս Առաքյալը ասում է, որ Հիսուսը եկավ իր գալստով այս չար աշխարի մեզ փրկելու համար, չէ՞, այս չար աշխարից ազատագրելու համար։ Ու մեր տեսեք, թե Սուրբ Առաքյալները իշքան համամիտ են իրար հետ, որտև նույն Սուրբ Հոգին, որ խոսացրեց Պողոս Առաքյալին գաղատացիներին ուղված թղթի մեջ, նույն Սուրբ Հոգին Հովհաննես Առաքյալին է խոսեցնում։ Տեսեք, թե Հայրը ինչպիսի սեր շնորեց, որ մենք Աստծո որդիներ կոչվենք։ Սրա համար է, որ աշխարը մեզ չի ճանաչում, որովհետև իրեն էլ չճանաչեց։ Նույնպես խոսում է աշխարի մասին, աշխարի մեջ լինելու, Աստծո որդիներ լինելու այս իրավիճակի մասին։ Այսինքն մի զարմացեք, որ աշխարը չի ուզում մեզ ճանաչի, Քրիստոսին էլ չընդունեցին, մեզ էլ չեն ընդունելու, ասում է Հովհաննես Առաքյալը։ Սիրելիներ, մենք հիմա Աստծո որդիներ ենք,
եւ դեռևս հայտնի չէ թե ինչ ենք լինելու բայց գիտենք որ երբ նա հայտնվի նրա նման պիտի լինենք քանի որ նրան տեսնելու ենք այնպես ինչպես որ նա է երբ որ Քրիստոսը գա նրա նման պիտի լինենք ասում է Հովհանես ավետարանիչը եւ ամեն մարդ որ իր մեջ այս հույսն ունի մաքրում է ինքն իրեն ինչպես որ նա է մաքուր ով որ հույս ունի որ Աստծո ով որ հավատում է որ Քրիստոսի գալստով մենք Աստծո որդիներ դարձանք ով որ հավատում է որ Քրիստոսի երկրորդ գալստով այս Աստծո որդի լինելը կատարյալ դառնալու որովհետև դեռևս կատարյալ Աստծո որդիներ չենք Քրիստոսի երկրորդ գալստի ժամանակ ասում են նրա նման ենք լինելու այսինքն կատարելապես դառնալու ենք Աստծո որդիներ Բայց իհարկե մենք գիտենք որ Աստծո Քրիստոս Աստծո որդիա ծնունդով Աստծո որդիա բնույթով իրայությամբ մենք Աստծո որդի ենք շնորհով իհարկե Աստված մեզ շնորել այս բանը բայց շնորը այնքան մեծ է որ մենք մասնակից ենք դառնում Քրիստոսի Քրիստոսի նման ենք դառնալու Ամեն մարդ որ իր մեջ այս հույսն ունի մաքրում է ինքն իրեն ինչպես որ նա է մաքուր ահա այսպես էին վարվում այս եկեղեցու անդամները մաքրում էին իրենք իրենց, որովհետև այս հույսը ունեին եւ հավատամքի մեջ, որ կարդում ենք, ասում ենք սպասում եմ մեռելների հարությանը, սպասում ենք հույսին, մենք բանը Քրիստոսի գալստին, երկրորդ գալս, մենք հավատում ենք այս բաներին, եթե հավատում ենք, պետք է ինքներս մեզ մաքրենք, պատրաստվելով Քրիստոսի երկրորդ գալստյանը, դրա համար Հիսուսը ասում է, երբ որ ես գամ, հավատ կգտնեմ, այս հավատի մասին է խոսում։ Այսինքն մենք պատրաստում ենք մեզ հավատով, նախապատրաստում ենք մեզ Քրիստոսի գալստյանը։ Եթե ոչ, մեր հավատը ոչ մի օգուտ չի տալու մեզ։ Այսպիսի հավատ է պետք։ Ինքնամաքրող Քրիստոսին սպասող, Քրիստոսի գալստյան սպասող հավատ։ Եվ ամեն մարդ, որ իր մեջ այս հույսն ունի, մաքրում է ինքն իրեն, ինչպես որ նա է մաքուր։ Սուրբ եղեք, ասում է Տերը, ինչպես որ ձեր երկնավոր Հայրը սուրբ է։ Ով մեղք է գործում, անօրենություն է գործում, որովհետև մեղքը անօրենություն է։ Եվ գիտենք, որ նա մեր մեղքերը վերցնելու համար հայտնվեց, եւ նրա մեջ մեղք չկա։ Ահա եւս մեկ պատճառ, ինչու Քրիստոսը եկավ, ինչու այցելություն արեց այս մեղավոր աշխարհին գիտենք որ նա մեր մեղքերը վերցնելու համար հայտնվեց ուրեմն տեսնում ենք որ Քրիստոսի գալուստը մեր մեղքերը վերցնելու համար էր որպեսզի մեր մեղքերը վերցնի որպեսզի իր գալուստը մեզ համար անօգուտ չլինի եւ անիմաստ չլինի մենք պետք է անկեղծ խոստովանենք մեր մեղքերը եւ խնդրենք Քրիստոսին որ վերցնի մեր մեղքերը ինքը սիրով անում է սպանը ուզում է որ մենք հանձնենք մեր մեղքերը հրաժարվենք մեր մեղքերից եւ իրան նման սրբանանք եթե այդպես չանենք եթե շարունակենք մեղքը սիրել աշխարհը սիրել նրա գալուստը մեզ համար անօգուտ է իսկ երկրորդ գալուստը դատաստանի համար է լինելու ոչ թե փրկության ով մնում է նրա մեջ մեղք չի գործում ով մեղք է գործում չի տեսել նրան ու չի ճանաչել նրան Որդիակներ, թող ոչ մեկ ձեզ չխափի, նա ով արդարություն է գործում, արդար է, ինչպես նա է արդար, նա ով մեղք է գործում, սատանայից է, քանի որ սատանան ի սկզբանե մեղանչեց, սրա համար Աստծո որդին հայտնվեց, որ կործանի սատանայի գործերը, եւս մեկ պատճառ, որ խոսում է ավետարանը, Աստծո որդին հայտնվեց, որպեսզի կործանի սատանայի գործերը, մենք մեղք ենք գործում, սատանան, Սատանայի այս համակարգերի մեջ ապրելով, Սատանայի դրդումով, խափեությունով մենք մեղքի մեջ ենք ապրում եւ մենք գերի ենք մեղքին։ Եվ Քրիստոսը ազատում է մեզ այս գերությունից։ Մենք կատարյալ ազատություն ենք ստանում եւ մենք եւ ազատության մեջ մենք կարող ենք արդեն մեղք չգործել։ Քրիստոսի գալստյան նպատակներից, ելի կարեւոր նպատակներից մեկն է սա, որպեսզի մեզ ազատի գերությունից։ Գերի մարդը գերի է, էլի։ Ինչ որ ստիպում է իր տերը, որ գերություն ավերցրել, նա էլ այդպես անում։ Բայց ազատ մարդը, երբ որ ինքը ազատ կարող է որոշում կայացնել, ինքը որոշում է կայացնում։ Հիմա Քրիստոսը մեզ ազատել է մեղքի գերությունից։
Հիմա որ մենք մեղք ենք գործում, մեր կամ մեր կամքով ենք մեղք գործում, ոչ թե մենք ստիպված ենք մեղք գործում։ Ինչպես որ Եվան, երբ որ մեղք գործեց, իր կամքով մեղք գործեց։ Ադամը որ մեղք գործեց, իր կամքով մեղք գործեց։ Ոչ մեկ չէր ստիպում։ Սատանան չէր ստիպում, օձը չէր ստիպում, օձը խափեց, օձը սուտ խոսեց, բայց ցավոք սրտի Եվան լսեց այս խոսքերի, որովհետև Եվան չուներ իր մեջ բավականաչափ այն սերը, որ սիրեր Աստծուն։ Եվան դեռևս մենակ վախենում էր Աստծուց։ Երբ որ Սատանան ասես չեք մեռնի, վախենում էր մեռնելուց, էլի։ Հենց ասես չեք մեռնի, էլ չմտածեց։ Պատեր Աստվածը, բա իր սերը, բա ինքը իմ հայրն է, բա մի հատ Ադամին հարցնեմ, ոչ մի բան։ Միանգամից այդ ինչը, որ իր մեջ ամենակարևորն էր, երբ որ ասես չեք մեռնի, Եվան միանգամից ուրեմն բան եղավ, կարողացավ, ուրեմն գլխավորը իր մեջ վախներ մահվան հանդեպ, ոչ թե Աստծու հանդեպ սերը կամ երկյուղ Աստծու հանդեպ, իր կարևոր բանը սա էր։ Մենք էլ պետք է այս Եվայի վիճակներից կամաց-կամաց դուրս գանք, սա լավ չի, որ մենք միայն վախից ելնելով ենք Աստծուն լսում, մենք պետք է շարունակենք մեր հավատի կյանքը, որպեսզի սիրենք Աստծուն, տեսնենք, թե Քրիստոսը ինչ արել մեզ համար, Աստված ինչքան է մեզ սիրել, որ իր միածին որդուն ա տվել, ինքը եկավ առաջին անգամ, այցելություն արեց մարդկությանը, ինքը այցելություն արեց, այցելությունը անելու երկրորդ անգամ մարդկությանը, ահա մեր ժամանակ ա տրված մաքրվելու, սպասելու Քրիստոսին, մեղքի հետևանք մահվան հարցերը Քրիստոսը լուծել ա, և աշխարի հարցերը Քրիստոսը լուծել ա, և ասում է, մի վախեցեք, համարձակ եղեք, ես աշխարին հաղթեցի։ Նա ով մեղք է գործում, Սատանայից է, քանի որ Սատանան ի սկզբանե մեղանչեց։ Սրա համար Աստծո որդին հայտնվեց, որ կործանի Սատանայի գործերը։ Ոնց պիտի կործանի Սատանայի գործերը։ Հիմա Սատանան ինձ ասում է, գնա ես ինչ մեղք կգործի։ Երբ որ ես գնամ այդ մեղք կգործեմ, Սատանայի գործը կկատարեմ։ Երբ որ ես առամարեմ Սատանային և Աստծո պատվիրանը պահեմ, Սատանայի գործերը կկործանվի։ Այսինքն, ահա այսպես է կործանվում։ Մենք չպետք է նստենք սպասենք, տեսնենք Աստված ոնց է Սատանայի գործերը կործ։ Սատանան գործ չունի մեր վրա։ Եթե մենք սկսենք մեղք կործել, Սատանայի կողմն ենք անցնում։ Այս ամբողջ հարցը։ Եթե չենք, մենք ազատ մարդիկ ենք, Աստված մեզ ազատագրել է։ Մենք ոչ մեկի վրա մի գցեք, մի ասեք, ես բանը, ես մարդն ա մեղավոր, ինձ մեղքի մեջ գցեց, ես ինչ վիճակն ա մեղավոր։ Եթե դու այդ մարդուն գերի ես, այդ վիճակին գերի ես, հա, իրանք են մեղավոր։ Եթե դու ազատ ես, եթե Քրիստոսը քեզ ազատել ա, ուրեմն դու ազատ ես։ Տեսեք, հիմա մենք շատ ենք բան անում, քարոզներ լսում և այլն, շատ ենք լսում, որ պետք ա շատ քարոզվի, բան։ Բայց առաջ այսպես չի եղել քարոզը, առաջ քարոզը ուխտ ա եղել, ուխտ են կապել Աստծո հետ։ Հիմա YouTube-ով քարոզ են լսում, ասում ես, ինչի՞ չես եկել, ինչի՞ չես եկել եղբայրություն, ասում ա, դե YouTube-ով լսել եմ, եղբայր, ես որ բան չի, մենք պետք է հավաքվենք, Աստված մեր մեջ ներկայ ա, մենք չենք հավատում, որ Աստված մեր մեջ հավաքվում ա, մտածում ենք, որ մենք հավաքվում ենք, Աստված մեր մեջ ներկայ ա, մենք մտածում ենք, YouTube-ով կլսենք, վերջ, էլ լսեցիր հետո։ Հիմա որ լսում եք, ես խոսում եմ, որոշ մարդիկ ասում են, ես համաձայն չեմ իրա հետ, տենց չի, որոշ մարդիկ ասում են համաձայն եմ, բայց համաձայն ես, համաձայն չես, ինչ ա փոխվում դրանից։ Պետք ա մենք Աստծու ասասները անենք, պետք ա մենք ուխտ անենք մեր սրտի մեջ, հետևենք Աստծուն։ Հիմա նայեք, Պողոս առաքյալը ամենամեծ քարոզիչ աշխարի, որ մարդիկ առաջ ուրիշ ձևի են հավատացել, իրոք ուխտ են արել Աստծո հետ, իրանց կյանքը նվիրել են Քրիստոսին, մի քանի տարի բանդում պահում են, մինչև քննեն գործը, այն Ֆելիքսը, հետո Եսիմով էր, Ագրիպան էր, բան արդեն չեմ էլ հիշում, էական չի, մի քանի տարի Պողոս առաքյալը աշխարի ամենամեծ քարոզիչը, որ եկեղեցիներ էր հիմնում, մեծ հրաշքներ էր անում և այլն, նստած բանդում անգործությամբ
Esorva mer tesankyunis kaseink bana Pogos Arakyala bana ortnavash chi inka pdi gnar kharozer yev ayl yev ayl bas Pogos Arakyalin voch mek cher bantarkele in fizikapes bas bana ink inch er anum inka ira kharozneri sharunakum er kharozum er ira martkants ovke iran brnel ein namakner er grum sral nran yev ayl aha namaknere kartumenk nuynisk Բանտից նամակներ կա հատուկ որ նամակը որ բանտից ագրել։ Հնարավոր չէ Պողոս Առաքյալին լրացնել։ Մարդը հավատում էր որ Աստված է իր գլխի տերը, Աստված է իրան պահում։ Մենք էսպես մտածում ենք, բայց ի՞նչ գիտենք, կարող է բաց թողային այդ մի քանի տարվա մեջ դուս գար ինքը գնար քարոզելու ճանապարհին սպանեին, բան մենք բան չգիտենք, չէ՞ Աստված գիտի։ Հիմա մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ էս երեք իր մուտքներ չէ՞ խորվիրապ եկեղեցին նշում էր։ Գրիգոր Լուսավորիչը մեծագույն քարոզիչներից մեկը աշխարի, որ ամբողջ Հայաստանը, այսինքն ես մեր քուչուր Հայաստանը չէր, մեծ Հայաստանը դարձի բերեց։ Վրաստանն էլ կողքը, Աֆղանստանն էլ աղվանքը, то есть կողքը բան։ Պարսիկներից էլ ահագին մարդ, մինչև Հյուսիսային Օսեթիա բան, այսօրվա քարտեզով ասում, քարոզիչներ են գնացել եւ քարոզել են։ Դարձի են բերել այս մարդկանց։ Ինչ էր անում այս ամենամեծ քարոզիչներից մեկը աշխարի։ 13 տարի նստած էր հոսի մեջ։ Չէ՞, այսօրվա այս ամերիկյան մեր մտածել կասենք, վայ, թող գնա, թող քարոզի YouTube-ով բան, տելևիզորներով բերեք Գրիգոր Լուսավորիչը խոսա։ Պետք չէ։ Ինքը այդ իր 13 տարվա աղոթքի աղոթ կանելով Հայաստանը ավելի առաջինը դարձի բերեց, քան թե այդ բոլոր քարոզիչները, որ քարոզում էին աշխարհով մեկ։ 13 տարի աղոթեց եւ աստած մի վարկյանում ամբողջ հայազգին դարձի բերեց։ Սենց է։ Այս է հավատը, այս է վստահությունը Աստծո։ Ես Աստծո այդ ուխտանելը, ինքը ուխտ էր արել, եկել էր Հայաստան։ Հրաժարվել էր աշխարից, հրաժարվել էր իր պաշտոններից, աշխարի բաներից։ Ինչ եղավ։ Ծեծեցին, չարչարեցին, կցեցին խորվիրապը։ Ինչ ստացավ ես աշխարից, ոչ մի բան։ Բայց ինքը ուխտ էր արել Աստծո այդ, ինքը հավատում էր, ինքը երբեք սուտ չխոսաց, ինքը երբեք կրապաշտության չգնաց, ինքը երբեք չուրացավ Քրիստոսին, որի համար իրան սպանեցին։ Աստված պահեց, բայց իրան սպանեցին։ Աստված պահեց, որ չմեռնի։ Եվ ինքը 13 տարի չարությունով չլծվեց, չասեց լես տականքներին նայե, իրանց համար թող եկել են բան, ինքը աղոթում էր այս ազգի համար։ Իրոք սիրով լծված էր։ Եվ ինչ եղավ, Աստված, երբ որ ժամանակ եկավ, երբ որ այս ազգն էլ նախապատրաստվեց Աստծո խոսքը լսելու, դուրս եկավ եւ քարոզեց եւ թագավորից բռնցրած մինչեւ վերջի ռամիկը ընդունեցին եւ ապաշխարեցին եւ դարձեցին։ Էսպես են աշխատել սրբերը։ Իրանց ակտիվությունը Աստծո հետ է եղել, ոչ թե աշխարհիկ մեթոդներով։ Շատ մարդ հավաքեմ, շատ լավ ճառ ասեմ, ինձ հետևորդներ ունենամ ու շատ թող աշխատեմ, էսպես չի եղել։ Քարոզը եղել է Աստծո ասածները անել եւ չանել են, ինչ որ Աստված չի ասել, որ անենք։ Եթե մենք էս մեր ուխտը վերանորոգենք Աստծո հետ, կարգավորենք մեր Աստծո հետ հարաբերությունները, մենք կգտնվենք ճիշտ պահին, ճիշտ տեղում, ինչ որ Աստված ա ուզում։ Խոսենք այն ժամանակ, երբ որ Աստված ա ուզում, որ խոսենք, եւ լուր կմնանք այն ժամանակ, երբ որ Աստված չի արտոնում, որ մենք խոսենք։ Եվ մենք չենք նախանձի մեկս մյուսին, որովհետեւ մենք ուխտ ենք արել Աստծո հետ։ Մենք մեր կյանքը անձնել ենք Աստծուն։ Աստված հարմար ա գտել, որ դու այստեղ լինես, ուրեմն այստեղ եղի եւ սիրով ուրախ ասա Տեր Աստված, թող քո կամքը լինի, փառք քեզ քո Սուրբ անվանը։ Մենք մի գործ ունենք՝ մաքրելու ինքներս մեզ, սպասելու Քրիստոսի երկրորդ գալստին։ Ահա սա է, որ մենք մեր հավատն է, որ հաղթում է աշխարհին, հաղթում է Սատանային։ Ով որ Աստծուց է ծնված, մեղչի գործի, քանի որ նրա սերմը, այսինքն Աստծո սերմը, մնում է իր մեջ, եւ նա չի կարող մեղք գործել, քանի որ ծնվել է Աստծուց։ Սրանով են հայտնի դառնում Աստծո որդիները եւ Սատանայի որդիները։ Նա ու արդարություն չի գործում, Աստծուց չէ, ոչ էլ նա, որ իր եղբորը չի սիրում։ Ահա տեսնում ենք Քրիստոսի գալստյան մի քանի այսպես կարևոր բաներ կարդացինք, ինչի համար է Քրիստոսը եկել, բայց նորից ուզում եմ կրկնվել նույն բանը կրկնել, սիրելի քույրեր եւ սիրելի եղբայրներ, եթե մենք այսօր որոշում չենք կայացնել, եթե ուխտ բառը ձեզ վախեցնում է, որոշում ասեմ, եթե մենք որոշում չենք կայացնելու մաքրվել եւ մեր կյանքը շարունակել այնպես, ինչպես որ Աստված ա ուզում եւ չենք նայելու աջուձախ, նորից այս բանը անդադ կրկնում եմ, մենք ինքներս անհատապես այս որոշումը պիտի կայացնենք,
որպեսի ասենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը իմ համար անօգուտ չլինի։ Ամեն։ Թող Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը իմ համար անօգուտ չլինի։ Եվ երկրորդ գալուստը իմ համար փրկություն լինի, ուրախություն լինի, ուրախությամբ սպասենք Քրիստոսի երկրորդ գալուստին։ Ահա այս ճանապարհը առաջի գալուստից մինչև երկրորդ գալուստը մենք անցնենք ուրախությամբ, անցնենք մեղքերից ազատագրվելով, անցնենք Աստծուն հետևելով ու Աստծո անունը փառավորելով։ Եվ կտեսնեք սրապտուղները, Աստծո ողորմությունը, Աստծո փրկությունը կգա մեզ, մեր շրջապատին, մեր ամբողջ ազգին և ամբողջ աշխարհին, եթե մենք որոշում կայացնենք Աստծուն հետևել։ Այսպես են արել առաքյալները, այսպես արել Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, այսպես են արել մեր հայրերը։ Ամեն հավաքի ժամանակ, որ հավաքվել են, մեկտեղ են հավաքվել, հավատացել են, որ Քրիստոսը իրանց մեջ է, մենք էլ ահա Քրիստոսի անունով հավաքվել ենք, Աստված մեր մեջ է, Սուրբ Հոգին մեր մեջ է, եկեք մեր սրտերի մեջ անկեղծ սրտով ուխտ անենք Աստծու հետ ու բաժանվենք ու գնանք մեր տները, որպեսզի ամենասուրբ երրորդությունը փառավորվի։ Փառք Հորը, որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։